其他 British home 呢，大家不是马上就参加，不过现在基本零点几分钟是我这两个人在武汉那边，刚才说没力讲起嘛，是我讲的熟悉，我们他不是那个嘛，我们是西格特，西格特我们力讲的是理工的不是的，一个你给我们的人上班的是。Հեվանդը սամպարոշի, ոմերի սամծուխարոտ, չույն դա սամծուխարոտ, սուրվրոդա ուղի իսլեպա, սիկարովիստան, թանատնովիստան, թանատրանցիստան, կիվիլիս սինձապրիստան, դա կիվիլիս գարեշի ադամյանի, աղարարի ադամյանի, Վելի մույտանը, ձիգնի պատարալ վելի դարյան դիտի, այս ամասատ տարվասատ կաստելվա, շելվա ուբանսած կաստես, կալացած կաստես, դա ուծիլովլ հարդայի կարգելվա, ուդեսաց ես վելի իկմնելվա սարվատ մերատ ուղատ ուջերա, իս ծովքիտ խավասաց չտելվա անձամպարով, ու մարդս այդ իտխոս միմը մեզ ծիգնի, իս իտխո մաստան մայից միլադար աղատ ճաճվիսը ուր ռեակցիաս կամոչուտ, միստի ուրի, միստի ուրի ախով, սիտխո, իս ապված ու բաչ ընտելվա, իս թավիս սակմը կարջնդան պերվիստը մազգովնիս գողջում։ Սիկեթը արջևանց, պիտրիստը կիվիլիս պասատարի մոպովովուլունը մարկալի է ես, Սիկեթը ապրիորը դեզլև ադամիաս, մագրամ, թու մանարայիր չի է մեր է, թու մանարի շրոմ այմ ազերու է, Սիկեթը շենակ չունդես, կալիան դիզի գարջար չատ ու ամաջ իս ամուզազի, ամ սաստիկ, ծխորովիս, դրազեր, իս է իլլա, չեմ է պշլեպա, դա է կարգելպա, ադամիաս արջևանի, կարգմա ադամիանդրուվա, դա մերո ես տիկնիս ավիկ իտխը ուպիրվելս խովլիսա, էստետիկազ է ավոպարախով խովլիսա, ավոպարախով պրազիս ուստատովազ է, ձելիս հաղացաղոցարդ ախըցիլովազ է, ոմ էլից խանմետի Ամավ է դրով դաջիվլով ու միքնեպ է այն շեմոք մետրպիթի նիչ, իտես ու կոյ արի բետներ է, պտա ես ինի չատքի տեպել խասը, սոր արջևանց կատակեր է պինեպել ու դավ։ Դա կիտել է թիրած չեմ թուսի ոմնիշնովով անիրով, Սերդազի ուղապարակի ձիկսաց կույա Սերդիանի չանած էր է բրատմոնդը արի Սերդա, դա Սերդա միսիսպերիա, բինդիսպերիա, չեմ կարձմարա, մի անձիկս ուդեսաց կիտխողովտի, չեմ թույս այրաց Վանգոգիսը ուլի սիլուրջը դա օքրոսպերի դավինախըմ, զիսի կաշկաշ է, իս սիտպով դա ամավետրուս իմ դոնիս տկիվիլի ռատքով դա իմ դիլովիս, ես արի տկիվիլիս դա սկարուլիս, սիխարուլիս դա սվդիս էրդրովուլի նազավի, դա այ ամիտի արի ես չեմ թույս նիշնովանի, խոլոդը ծրեմլի արարի, դա արձմ խոլոդը խիմիլի, խոլոդը թանարզնով արարի, դա դիստանցիրեպը ասուխիս դելոտ ուրեմ են տրով, այ էրդի մինյատուրա գանսակությում, այպ ասուխիս դելով աստանդակ պատարակ պիչի, պատվանը բաղշտասաղ շետա իմեդիակ, իմեդիակ, իմիսի ինձ մովիտա, դա իման աչուկա, տելեպոնի դարի բողով պրազա, սաղցայ, դա ամխելասիղմ ես ունը չախիտ ես են տաղթար, հոգոր ունը դատգ է սարկիս ծինդա ուտ խրապալապ էր իշ են տաղթրոտկարով մեր են ատրոպոր, ուտիս կաղթալ դեպա անգարի շիու ես, եկի ադամիանի, ռոգորի սուստի ադար ամխելատ վիրթի աչվոտա մաս ամխարոշի, ամխելասի պարուլի, ամխելասի թպոմ Դա ուղոր շեշին դես, իսև էր ուղորդս խամուրած շեշին դա, չողմը պատարա խամուրարով մեր չեմ ոպրել դա, ոտաղջի դա, ու մենից ադամիան մա սուղտ խոյլա մոնատվես բնելետիս մոցիքուլ է պարխով, ասել է աշել է մեորի ադամիանց ինձ հանդայի խոս մեր իսավիկ դարձեմ ուլի թարի մերի ուլի տայնձա, թում կալի ռոմոսած իմետի կոնդադա ամարարի ես իմետի,
ვიცი, ფერი არა საოცარი პორტრეტები, პატარა პორტრეტები, მხატვრის არეთეულებრივი კალმით, აი ესეთი რაღაც სნატიფი მონასმებით დახატული პორტრეტებია ეს და სიტყვით ხატვა ჩემთვის მაგალითად ძალიან მნიშვნელოვანია, როცა სიტყვითაც ხატავს ადამიანი, შენ ხედავი ყველაფერს, რასაც ის წერს. ეს ძალიან გრძნობა ამ წიგნში, რომ ნუ რა თქმა უნდა, იმიტომ რომ ხატვარია და საერთაშორისო ძალიან კარგი ილუსტრაციები იყო და ჩემთვის ეს ძალიან დიდი სიამოვნების მომნიჭებელი და ერთ უნდა აღნიშნო, მართალია აქვს რაღაც ბილერიზმი, მაგრამ ძალიან დიდი იუმორით დავინახე მე ამ ბევრ ჩანაწერში, აი განსაკუთრებით მომეწონა ეს ინტერვიუ და ის ზუსტი მიგნებები, ეს როდის უნიფიცირებული გარეგნული მონაცემებით ფაქტობრივად უხიბლო ჟურნალისტი, ანუ აი ეს ტკივილის ოდნა კეთილი დამცინავობა, ხა რომელიც ჭირდება ამ ჩვენ სამყაროს საკმაოდ დამახინჯებულს, დეფორმირებულს და აი ამ დეფორმირებულობის როგორმე სიტყვით გამოძერწა, გასწორება, აი ქოთანი რო იყოს და რო ხელი მოკიდოს შემოქმედ მას და შეეცადოს, რომ გაასწოროს, ფორმა მისცეს. აი ეს დავინახე მე ამ წიგში და ამიტომ ძალიან მნიშვნელოვანი და ჩემი გახდა და არ ვიცი, ჩემმა სიტყვებმა რა ველი შექმნა, მაგრამ ჩემ გულში აუცილებლად დატოვებს ამიტომ ძალიან დიდი მადლობა. ჩვენი შეხვედრის ბოლო აკორდი თემოთ ადარეჟის გამახლა თავისი სამი მოსახლე.